Իջեր մցունու հյուրընկալություն այն քան է ուզել եւ գրավել չինացի ուսանողին, որ Հարվարդում ուսումը ընդհատել, կրկին Հայաստան է եկել իր հերթական վիդեո բլոգը պատրաստելու համար։ 100,000-ավոր դիտումներ ապահովող նրա տեսաշարերը այս անգամ պատմելու են հայկական IT նորությունների մասին։ Այսօր ես Դիլիջանում եմ։ Ես Գյումրիում եմ, հայկական երկրորդ խոշոր քաղաքում։ Երևանում գեղեցիկ ամառային առավոտ է։ Ես Օպերայի և Հյուսիսային պողոտային մոտ եմ ու ձեզ կներկայացնեմ հրաշալի մի բան։ Հարվարդի համալսարանի ուսանող Մայքլ Հյուն կրկին Հայաստանում է։ Այս անգամ իր վիդեո բլոգի թեման հայկական բարձր տեխնոլոգիաներն են։ Առաջինը ոտք է դրել զանգի։ Ապագա տնտեսագետին պատմում են հայկական ամենահայտնի հավելվածներից մեկի՝ զանգի հաջողության մասին։ Alala Aziz, is that? Aziz. Aziz. Halala Aziz. Halala Aziz. What does that mean? Good job, or? Good job, okay. Մայքլն առաջինը փորձում է ստիկերների միջոցով սովորել Արցախի, Շիրակի ու Լոռու բարբարները։ Զախելես Տարար 2015-ին է առաջին անգամ եկել Հայաստան կենտրոնական բանկում պրակտիկայի ու պատահաբար բացահայտել մի նոր աշխարհ։ They had a program to come Internet պրակտիկայից ընթացքում պիտի հասկանայի, թե Չինաստանը ինչպիսի ներդրումներ կարող է այստեղ անել։ Ոչ միայն դա հասկացավ, այլև սիրեց այն ամենը, ինչը հայերի ու հայկականի հետ է կապված։ Բացեց բլոգ ու սկսեց պատմել իր տեսածի ու լսածի մասին։ Հետո հայերեն երգեր սովորեց ու բում արեց համացանցում հազարավոր դիտումներ։ My singing voice իմ չինացին կերներն ու բոլոր նրանք, ովքեր հայ չեն, լսում են երգերս։ Նույնիսկ 5 տարեկան քույրս է ինձ հետ ձայնակցում Սիրուշոյի երգերը։ Չնայած լավ չեմ երգում, բայց ուրախ եմ, որ ամերիկա-չինական շրջապատս իմ միջոցով ծանոթանում է Հայաստանին։ Հենց այդպես էլ իր հնդիկ ընկերու հետ միասին ձայնագրել են Բույամանը ու նոր տարվա նվեր արել հայերին։ Մայքլ ընդամենը 21 տարեկան է, ասում է օվկիանոսից այս կողմ է եկել հայկական հյուրընկալ վերաբերմունքի համար, որն ուրիշ ոչ մի տեղ չի տեսել։ Շատ ջերմ են հայերը, ամանորին ինձ հրավիրեցին իրենց տուն, ամբողջ ժամանակ ասում էին կեր, կեր, կեր։ Եղել է Էջմիածնից միջև Գառնի Գեղարդում, ասում է ինքն իրեն իսկական սյուրքահայ է զգում։ Սկսել են նույնիսկ արևմտյան հայերեն սովորել։ Շնորհակալություն։ Շատ դժվար է արտաբերել, բայց վերջապես սովորեցի։ Հետո տեսա, որ այստեղ շնորհակալություն չեն ասում, այլ մերսի։ Լավ գիտի նաև Կոմիտասին։ Սիրունի, սիրունի, սիրունի Իգնացյուն Գակավիկ։ Հասմիկ Առաքելյան, Էդմոն Հակոբյան, Օրակարգ։